Հարգելի բարեկամներ, բարև ձեզ, ես Դավիթ Պետրոսյանն եմ, մենք գտնվում ենք Health Media տաղավարում և իմ զրուցակիցն է Տիգրան Հարությունյանը։ Տիգրան Հարությունյան ծնվել է 1956 թվականին Երևանում բժիշկների ընտանիքում։ 1979 թվականին գերազանց ավարտել է Երևանի Պետական Բժշկական Համալսարանի բուժական ֆակուլտետը։ 1979-ից 81 թվականներին անցել է Երևանի Պետական Բժշկական Համալսարանի մանկաբարձության և գինեկոլոգիայի կլինիկական օրդինատուրա։ 1981-ից 83 թվականներին աշխատել է որպես ապարանի շրջանի ծննդատան վարիչ։ Իսկ 1983-ից 90 թվականներին հանրապետական հիվանդանոցում որպես պրենատալ ախտորոշման բժիշկ։ 1990-ից 94 թվականներին եղել է դիագնոստիկա բժշկական կենտրոնի մասնաճյուղի տնօրեն։ 1994-ից մինչ օրս աշխատում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ռադիոլոգիայի բաժանմունքի վարիչ։ Բժշկական գիտությունների տեխնացու է։ 1983-ին և 86 թվականներին մասնագիտացել է Մոսկվայի մոր և մանկան պահպանության կենտրոնում։ 1990 թվականին Ֆրանսիայի Արնոլդ Ցանկ հիվանդանոցում, իսկ 92, 94, 98 թվականներին ԱՄՆ-ի համալսարանական կլինիկաներում գեղարվեստական և պատմական վեպերի հեղինակ է։ Ինչու եմ ես ձեզ հրավիրել, Հարությունյան, բանը նրանում է, որ որոշ ժամանակ առաջ բավականին աղմուկոտ եղավ մի այսպիսի արշավ մեր ԶԼՄ-ներում և դրա գլխին կանգնած էր առողջապահության նախարարությունը, որ Հայաստանում շատացել են գենդերային աբորտները, այսպես անվանենք իրենց, այսինքն ընտանիքները ընդհատում են հղիությունը, քանի որ ծնվողը աղջիկ է և նրանք դա չեն ուզում և չեն ուզում էլ ունենան աղջիկ, ուզում են ունենալ տղա։ Դա մատուցվեց այնպես, որ դա ազդում է դեմոգրաֆիկ մեր ամբողջ իրադրության վրա, վաղը մյուս օրը մենք արդեն չենք ունենա պատշաճ քանակով աղջիկներ, չէ՞։ Դուք առաջիններից մեկն էիք, եթե ոչ առաջինը Հայաստանում, որը հենց սկսեցիք ուլտրաձայնային տեխնոլոգիաների օգտագործմամբ որոշել սեռը։ Խնդրում եմ ասացեք, թե դուք ինչպես եք նայում այդ խնդրին։ Ձեզ ասեմ, որ երբ որ 30 տարի առաջ մենք սկսում էինք երիզայնային հետազոտությունները, մենք ոչ թե սեռի համար էինք դա անում, այլ որոշում էինք պտղի արատներ, պտղի վիճակը, պտղի դիրքը, այնքան հարցեր բացվեց, որ ուլտրաձայն հետազոտության մեթոդը ամիջապես, ոնց որ ասած, հեղափոխություն ստեղծեց, իր տեղը գտավ բժշկության մեջ և մանկաբարձության մեջ հատկապես, քանի որ անվնաս էր, ճիշտ է, օրինակ, դուք չեք վերցնի ամեն ամիս ուղարկեք հղին, ռենգենի, որ տեսնեք, թե ինչպես է զարգանում պտուղը, ճիշտ է։ Իհարկե։ Իսկ այստեղ կարելի է ուղղակի ամեն ամբողջ անել։ Մի հատ հասարակ բան ասեմ, երբ որ բժշկային զանգված, այդպեսի պաթոլոգիա կա, բացարձակ առանց էխոյի դա հնարավոր չէր ախտորոշել։ Բժիշկները մտածում էին, զարգանում հաղողությունը, չի զարգանում, բժշկային զանգվածա թե չէ, և ժամանակ էին կորտում։ Մինչև այդ ես մանկաբարձ գինեկոլոգ եմ եղել և զգացել եմ, ինչ դժվար էր այդ խնդիրը առանց ուլտրազուկավի ախտորոշման, գերձայնային ախտորոշման։ Եվ սկզբից պրիբորները դեռ թերի էին, լավ չէին ցույց տալիս, բայց ահագին շատ ախտորոշում մեր համար պարզ եղավ։ Կարող եք հիշել, բժիշկ Հարությունյան, թե երբ առաջի անգամ ձեզ դիմեցին այն հարցով, որ սեռ որոշեք, այ հետաքրքիր է դա, էլի, դա ինչպես կատարվեց։ Երբ որ արդեն գործիքները կարողացան լավ ժամանակին շուտ մատուցել այդ բանը, մոտարապես 16-17 շաբաթականում մենք սկսեցինք սեռը ախտորոշել, 4 ամիս, ու դա արդեն ակտուալ էր, վաղ, ինչքան վաղ, այնքան ավելի ակտուալ է։ Ինչի համար, բայց ուղղակի ինֆորմացիայի համար, թե այն ժամանակ էլ մարդկանց մտքով անցնում էր, որ հայությունը պահեն, թե չպահեն։ Շատ հազվադեպ էին մտածում, ընդհատեն չեն տատեն, որտեղ 4 ամսեկանը շատ վտանգավոր է։ Իսկ անցավ մի քանի տարի և գործիքները կատարելագործվեցին և մենք սկսեցինք ախտորոշել 3 ամսեկանից, 14 շաբաթ, 13, 12 ու դարավ շատ, հիմա 11, 12 արդեն լավ ախտորոշում ենք։ Միջալոց ասեմ, որ
թե սկրինինգը սկսվում է 11-12-ից անպայման բոլոր պտուղները պետք է նայվեն, որովհետև այդ ժամանակ մենք նայում ենք օձիքային տարածքը պտղի մոտ, իսկ օձիքային տարածքը չափը դա շատ որոշիչ է գենետիկ խանգարումներ վաղ ժամանակում ախտորոշել եւ հիմնականում Down սինդրոմը, որը միայն 11-12 շաբաթականում է օբյեկտիվ երևում, այդ չափը ու կարող է օբյեկտիվ պատասխան տալ, միթե Down-ի սինդրոմ կա, թե չէ։ Դա հաստատուն է, այսինքն թե եթե դուք տեսաք, որ ձեր կարծիքով Down կա, օձիքային տարածքը մեծ է նորմայից, հաջորդ մեր փուլը մենք որոշում ենք, անալիզ կա, կոչվում է գենետիկական, հա, երևի։ Ոչ, մոր արյան մեջ վերցնում ենք PAPP անալիզը, դա աբրևիատուրա է, որը բացվում է Peptin Association Pregnancy, դες Peptin կա, այո, սպիտակուց, որը կապված է, սպիտակուցը, այդ սպիտակուցը արյան մեջ արդեն կարողանում են որոշել, եւ այդ սպիտակուցի քանակով կարողանում են ասել գենետիկ խնդիր կա թե ոչ, պահել պտուղը թե չպահել, այսինքն ի վերջո ախտանիշն է, առաջինը դա օձիքային տարածքն է, երկրորդը PAPP ու ամենաստույգը արդեն գենետիկ մատերիալ հենց պտղից վերցնել, դա արդեն ինվազիվ մեթոդ է, ինֆեկցիայի վնաս կա, անանասության վնաս կա, բայց միջև N2-ը մենք, N2 ախտանիշը դրական չի գալի, այդ երրորդին չեն դիմում։ Բայց մի շաբաթում ամեն դեպքում կարելի է այդ ամեն ինչը անել եւ որոշումը ընդունել եւ ուշ չի լինի ընդհատելը։ Այո, այսինքն 12 շաբաթական մենք այդ ամեն ինչը ամեն ինչը անում ենք, այո։ Այնուամենայնիվ ուզած չուզած, սերը երևում է, հա։ Բացի սերից, իսկ այս հիմիկվա այս նոր այս 3D-ները, 4D-ները բան թույլ տալիս են ավելի շուտ իմանալ սերը, թե չէ։ Այսինքն ես առնչվում եմ սոնոգրաֆիստների հետ, երբեմն մեկ էլ ասում են, որ մենք հիմա կարանք, չգիտեմ, մյուս օրը պեղմնավորման արդեն ասել, թե սերը ոնց է։ Ուրեմն 3D-ն, 4D-ն ավելի շատ շոու է, ասեմ ձեզ, հա։ Ուրեմն եթե դուք վերցնեք, օրինակ վառ օրինակ ասեմ, ռենտգենոգրաֆիա, չէ՞, ի համակարգչային տոմոգրաֆիա։ Օրինակ գանգը, եթե դուք հիմա մարդու ուղեղը անեք ռենտգենոգրաֆիա, այնտեղ ինչ է, 3 հարթակ է, չէ՞, ու կստանաք շատ լղոզած պատկեր։ Այդ ձեր ասած 3D-ն է, փաստորեն։ Իսկ 2D-ն արդեն բանը, համակարգչային տոմոգրաֆիա, շերտավորն է, այնտեղ 2 հարթակ է, ու մենք ուղեղը արդեն ավելի պարզ ենք տեսնում։ Հա, բայց դա չի օգնի, որ ասենք թե սերը ավելի շուտ տեսնես։ Հիմա ես ուզում եմ ասեմ, որ մենք անում ենք 2D-ով սերը ավելի պարզ է երևում, իսկ 3D-ն ավելի լղոզում պատկերը եւ վատ դիագնոստիկան կորում։ Եկեք վերադառնանք այդ հարցին, գենդերային աբորտներին, որը ըստ այդ արշավի եւ PR արշավի, որը կատարվեց Հայաստանում, բավականին վտանգավոր էր հնչում, ստացվեց, որ ազգի անվտանգությանը սպառնում է ինչ որ բան։ Թվեր հայտնաբերեցին, որ Հայաստանում ծնվում է 100 աղջկա դիմաց 114-15 տղա, տես թվեր հայտնաբերվեցին, եւ դա հիմա ես այդ թվերով մեզ չծանաբեռնեմ, ուղղակի պատմեմ որպես մարդ, որ այդ մեջի գործի մեջ է, այդ գործի մեջ է, խաղի մեջ, այդ խաղի մեջ է մարդ։ Հիմա մենք նայում ենք մեր մոտ հղիների համարյա թե 50%-ը առաջնացին են, ուրեմն առաջնացին են, թվերը կան, այո, առաջնացինի համար բացարձակ նշանակություն չունի տղայա թե աղջիկ։ Հա, ոչ մեկ չի մտկով էլ չի անցնում, որ ընդհանրապես հարցնում են տղայա թե աղջիկ, ուղղակի ուրախանալու համար, որ շորեր գնեն, ասենք անունը արդեն մտածել, որ վերջի օրերին կրիչ չի տանը, հա, գույն ընտեն եւ այլ եւ այլ։ Իհարկե մեր Հայաստանում ես այդպես մարդ չգիտեմ, որ առաջնությունը բռնի գենդերային պատճառով, ուրեմն 50% գնաց ESCOM,
Չնայած մենք տեսնում ենք, որ տղաները 52% են, աղջիկները 48%, ինչը բնական է, չէ՞, դա բնական է, դա բնությունն է, այդպես որ տղաները մի քիչ շատ ծնվեն, քան ստեղ։ Տղա երեխաների մասնակցությունը ամբողջ աշխարհում բարձր է 6%-ով։ Եկանք երկրորդին։ Երկրորդ տարարոդքի, երկրորդ երեխաներին, ստեղ կազմում է մոտավորապես 36% քանակը։ Իրանց, որոնք ցանկանում են երկրորդ երեխա ունենալ, դրանք 36%-ն են զույգերի։ Այո։ Ստեղ էլ է համարը հավասար, 50-50% տղա աղջիկներ։ Հիմա մեր մոտ այնպես ինչ որ ավանդ կա, որ երկրորդ երեխային զերտալ չի կա, երկրորդ երեխան աբորտ անելը դա սխալ է։ Ու մարդիկ, հա, այնպես բնակչությունը այնպես բան գիտի, որ երկրորդը անես, հետո էլ երեխա չի ունենա։ Ինչա ավելի ճիշտ է առաջինի դեպքի համար, որպես գինեկոլոգի եմ ասում, բայց ժողովի հիմա տես գիտի, գիտի ավելի լավ, ու չեն չսեք համոզել իրանց, որ դա ճիշտ չի, տես մտածում։ Ես տարին մի դեպք կարող եմ իմանալ, որ մեկ ասի, վայ, երկրորդը չեմ ուզում, էլի աղջիկ ունեմ, տանեմ ընդհատը, տես չի լինում, չի լինում, չի լինում, չի լինում, ընդհանրապես բան չի, հայրը որոշի տես բան, կգնա տուն, կեսուրը թույլ չի տա, իսկ եսուրը դու գիտեք, մեր սոքանջն էլ դեմ կլինի, հա, այսինքն ինքը դուրս կգա մի անգամից, այդ տղամարդը մի անգամից դուրս կգա 3 կնոջ դեմ, որից մեկը իր կինն ա, մյուսը սոքանջն ա, մյուսը սկեսուրը, կարկոցեն, որը որ այդպես չի ստացվում, չի կարա, չի կարա հաղթի, ինքը իրանք չի կարա հաղթի, չի հաղթի երբեք, ոչ, ես հարցնելու ծով, գնաց, երրորդը, ուրեմն մեր մոտ 86% հղիների չեն ընդհատում, երբ որ իմանում են սերը, ճիշտ է, տակը մնաց ուրեմն երրորդ, տրեցի ռոդի, ստեղ ուրեմն 12%-ն են ցանկանում, 12%-ն ընդամենը ուզում ունենա երրորդ երեխա, սա չնչին քանակ է արդեն, փաստորեն 88%-ը բնակչության երրորդ երեխա չի ուզում, հիմա տեսեք, ստեղ արդեն 12-ը հերիք է, այո, ստեղ արդեն 60-40, արդեն ստեղ մանիպուլյացիա կա, ինչ-որ շոշկի կա մանիպուլյացիա, այսինքն շղթել, որ ընտանիքների մի մասը երրորդ երեխան են, չի հնարավոր, չի, կա, բայց սա ընդքի 10% է, որ չի կարող տենց ահավոր մկրատա մեր հանրապետությունը, ընդհանուր ծնվելիության հետ կապված, այո, այդ 15-16-ը մի քիչ ինձ համար արտիֆիցիալ թվեր են, ինչով մարդկային գործոն կա այստեղ, այսինքն մեթոդոլոգիան այդքան էլ ձեր կարծիքով չի եղել կորեկտ երևի, այո, որովհետև որ նայում ես ամբողջ աշխարհով, հա, մենակ մեր մոտ է տենց թիվ, այդ ոնց եղավ ամբողջ աշխարհով, ամբողջ աշխարհով էլ եք դուք, չէ, այդ արդեն վերջն եք դուք նայում, ուրեմն այդ մկրատը 20 տարեկանից հետո Հայաստանում դառնում է նույնը, ինչ որ ամբողջ աշխարհում, այդ ոնց եղավ, բա այդ տղաները ուր հայտնվեցին, մահացան, վերացան, այդ մեր Հայաստանում ես պետք է ասեմ, որ մանկական մահացությունը բավականին ցածր է, որ նայում ես թվերը, Ադրբեջանը ավելի բարձր է, Միջինասիայում ավելի բարձր է, մերը համարյա թե մոտենում է Վաստոչնի Եվրոպեյսկի դանի, եւ ուրեմն ի վերջո ես ցույց եմ տալիս մի հատ, ուրեմն Օրգանիզացիա Աբիջինյուն Նացի Իրանց ուրեմն պրոսպեկտը 2015 թվի, որը ուրեմն Վաշինգտոն Փոստ թերթում էր ներկայացված, որտեղ տված է, որ Հայաստանի բնակչությունը ամենա 100%-ը ունի տղամարդկանց, 100 կնոջը մեծահասակների մեջ, ընդհանուր 0-ից միջև 90 տարեկան, մեզ մոտ կանայք 86 տղամարդուն գալիս է 100 կին, դա շատ ցածր թիվ է, ու գնալով այդ թիվը փոքրանում է, հակառակ պրոբլեմ ունենք երկրում, եթե ուրեմն մեր գիտունիկները առողջապահության, այդ որոնք մեզ համոզում էին, որ վաղը մյուս օրը կամաց թիվը այնքան կքչանատակներ կլինեն, բանդիտիզմ կզարգանա, Հերբերտ Ուելսի պատկերներ էին պատմում, ըստեղ պրոբլեմը իրանք վերցրել են վերցնելով կոնտեքստից մի հատ թիվ,
Lăsați-ne-i. Menac etimna, tagnapi mes. Enele stasel cu tocos. Enele etimna. Ce? Hosum stasel cu tocos i meci. Și efor, atât în tanur tivne în vestul, mec este mec vor mer. Asta era cu cean meci, dramatic, catastrofic, poate asumen. Utențen neșvațer, oni rezoluția e meci, vor Hayastana, Latvia, Litva, Heto, inazmot aveli kicen, dramatic, utan sunt ciorsa, hauri vrea. Utan sunt vețe mecne, mec caran este arten zgumen, vor marti caran asem, vor arta gaht ca tranerii. Ba inchi chka artagacht Azerbaijanis vor deg tveren hamaryaten 99 tghamart 100 knoch hamar amena mets artagacht unetsogh hanapetutyun Tajikistanin a chisht a ambogh masman tajiknera povosner en makrum esteg 100 100 vra ya uremen etel moratsek etel chka che ba inchi a mer mot tghamartik kich Dramatic, da, în ce a kic, e tu nici harta. Dar internet, ce hosu? Ce hosu? Ce hosu? Ce? Pasta mă numa past, menghim a caroghe, arzana grele, ai menghim a arzana grele. Vor et genderain abortnere can, Qatar women. Căci bați harta, ident ce n-a zdum demografic situația evreie, e ce n-a zdi. Եվ եթե ազդեն, շատ ներեղություն վատ բան եմ ասում, դեպի լավը կազդեն, որովհետև տղամարդիկ առանց այդ էլ քիչ են։ Եթե մի քիչ ասենք, թե իրանց թիվը շատանա, թե քուս տենց բարբարոսական մեթոդով, դեմոգրաֆիկ վիճակը դրանից միայն ինչ-որ չափով կլավանա, որը մենք չենք ուզում, Հայաստանում այդ գնով չենք ուզում։ Այսինքն, բժշկություն, եկեք այսպես ասենք, որ իհարկե լավ բան չի, երբ որ մարդու կյանքը դեռ չծնված ավարտվում է միայն սերի պատճառով։ Դա շատ վատ բան է։ Դա խոսում է հետամնացության մասին, դա խոսում է գիտակցության պակասի մասին, ինչ որ տղամարդու եսասիրության ուզում եմ անպայման տղա ունենալ, բան, այսինքն մի հիմար ոչ ժամանակակից դա պատճառ է։ Բայց մյուս հարցը, որ դրան ի պատասխան եկան կարծիքներ եւ ամենաբարձր մակարդակով վերնախարարության կարծիքը, որ արգելենք սոնոգրաֆիստներին սեր ասել։ Օրինակ, ոնց կարող է մարդու մտքի մեջ այդպիսի առաջանա գաղափար։ Չասեն, մարդը չի մանա մինչև վերջ, ու հիրամոտ աղջիկը ծնվի։ Իդեպ ձեզ ասեմ, սոնոգրաֆիայով մարդը չի փակվում։ Հիմա կան արդեն տեստեր բավականին մատչելի գնով, որ կարող ես դու դնել այլյան մեջ, կնոջ տեստը դնես ու որոշես տղա թե աղջիկ։ Մենք թուրիմացության մեջ էինք մինչև այսօր, համարելով, որ այդ աբորտները կարող են փոխել դեմոգրաֆիկ մեր իրավիճակը դեպի տղամարդկանց շատացման, որը մենք հիմա ձեր հետ արձանագրեցինք, դա տենց բան լինել չի կարող։ Իդեպ ես ձեզ չմոռացա, ինչի համար էt ամեն ինչը արվեց, էt ես ճանաչում եմ մարդկանց, ովքեր էt ծրագրի մեջ էին, իրանք բավականին ինֆորմացիա ու ծրագիրը գործ են ծրագիրը ու հետո մեղավորներին էլ ամիջապես գտան բժիշկները, հա Իդեպ ձեզ մոռացա ասեմ, որ այդ 12%-ը երրորդ ծնների մեջ, այդ 12%-ը եթե ոչ կեսը, ապա 40%-ը երկու տղա ունի, ուզում է աղջիկ ունենա։ Այսքան էլ թիմներ ա լղոզվում, հասկացա։ Ուղղակի ձեզ որպես ամենա հիմնադիրներից մեկը այս մեթոդների դիագնոստիկայի եւ այլն, կարող եք ասել, ինչ զարգացումներ են մեզ սպասում այս դաշտում։ Վաղը մյուս օրը մենք ինչ կունենանք, ասենք թե ուլտրաձայնայինի դեպքում, տոմոգրաֆիաների այդ տարբեր տեսակի բան, ինչ դու ձեր կարծիքով ու ենք մենք գնում։ Ուլտրաձայնային մեթոդը ախտորոշման անվնասն է։ 30 տարվա փորձը դա ցույց տվեց իմ անձնական երեխաների վրա եւ թորի վրա, որ ոչ մի վնաս չեղավ, բայց ես իրան շուշտ էի նայում։ Եվ ամենամեծ վնասը պետք է ունենա ես, որը այդ ասած գերզայնից ոչ մեկ առանձնապես ճիշտ ասած չի մտածում, որ վնաս է, այսինքն մեր աշխատանքը տվել է իր արդյունքը ժողովրդի մեջ, որ ժողովրդը տեղեկացված է, որ վնաս չի։ Այո, ու դրանից հետո այդ պատճառով գերզանային ախտորոշումը սկսեց ավելի արագ զարգանալ եւ ֆիրմաները սկսեցին փող դնել, որ զարգացնեն, ավելի լավ վիզուալիզացիա լինի։ Ունի դա ռեսուրս շարունակվելու այդ process-ը, թե ինչ որ միտեղ կանգնի։ Ունի ռեսուրս, ունի
Այդ ձեր ասած տրիդեն, որ հիմա լղոզած է ու բժշկին առանձնապես չի օգնում, ավելի շատ հոգեբանական արդյունք ունի հղին էկրանի վրա տեսնում է կենթանի 3D պատկերը, դա էլ է մեզ նշանակություն, բայց դա շոու է, դա բժշկական այնքան կատարելագործեն կոմպյուտերի ամբրաբուտքան, չէ՞ դա ինչ է, մի 2D պատկերները կոմպյուտերը վերադարձնում է պատկեր, չէ՞, ու ավելի լավ է, կերպարադարձում, այնքան վերամշակեն, կարողանան վերամշակեն, որ մենք արդեն 3D-ն գերադասենք ավելի լավ, քան 2D նայելով, չէ՞ որ ուլտրազուկը մենք նայում ենք մարդուն ոչ թե լույսի միջոցով, այլ ձայնի միջոցով, կատարելագործումը այդ էխո ապարատներին է, որ համարյա թե ոնց որ լույսով նայենք օբյեկտը, այդ է, ու դա կլինի։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Բժիշկ Հարությունյան, սիրելի բարեկամներ, մենք այսօր մի հետաքրքիր հարցի շուրջ խոսեցինք, և ես ասեմ, որ իհարկե նրա մեջ, որ ստեղծեց այդպիսի կարծիք, որ այդ գենդերային աբորտները ահավոր են դեմոգրաֆիայի տեսակետից, իրանք վատ են բարոյական տեսակետից, չեմ ժխտում դա, ես էլ ինձ էլ դուր չի գալի շատ, բայց մենք գտանք, որ գենդերային տեսակետից իհարկե դա չնչինա, եթե ոչ ընդհանրապես անիմաստ դրա մասին խոսել, ուղղակի մի բան էլ ասեմ, որ իհարկե մեր լրագրողները սիրում են որոշ թեմաներ, ասենք թե կան թեմաներ, որոնք շատ են սիրում, և ինչ-որ մի թեմայ է լինում, իրանց դա դուր է գալիս, և մեծ հաճույքով, առանց լրացուցիչ գումարներ պահանջելու, նրանք սկսում են դրա մասին խոսել, այն դեպքում, երբ որ մի ուրիշ խելոք բան ես ուզում ասես, պարզում է, որ դրա համար պետք է փոխտրվի և այլն։ Ուղղակի ուշադիր եղեք, նաև լսեք մասնագետներին, որոնք զբաղվում են դրանով, և այսօր տաղավարում Տիգրան Հարությունյանն էր, որը առաջիններից մեկն էր սկսել այդ սեռի հետ կապված հարցերը, նայել, որոշել ուլտրաձայնի միջոցով, մենք իրար հետ եկանք այն եզրակացության, որ տագնապալի ոչինչ մեր երկրում չկա, ուղղակի պետք է բնակչության հետ գրագետ աշխատել, շնորհակալություն, ստեսյուն, մի հիվանդացեք։